Ushatrysun tramartik, martiutin mënec jerkosh. Jerkor, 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 vor qarem varkis jera shkavo. Kanans mi emsekin në tëreq, nëhkin nëric jure hajt në melesh, qisht zhamanakin, qisht vajrum. Karaballa! Inq patahec mi ankam, jerf karaballan ësë të zërkman meqesh. Kamerum dëstasen, këllushti këtë duru bases, asec, dima vorek, Charles Punch Zero Yard. Իսկ ներկաների ցյուրը Մարտով չի ուտում մատնակաշ, որովհետև ծնունդով հրազդանից է. Դիմավոր է Գևորգ Մարտիրոսյան. Ինչ սպորտաձևով է զբաղվել Գևորգ Մարտիրոսյանը? Մականախաղով. Դե ինչ, գարնանային բարձր տրամադրությամբ հանդիպում ենք Մարտի 6, Մարտի 6, Մարտի 6. Վարդիկինը Բիտկոինի գրեց. Արմավիրահայ, կանգարից դուրս կանգար չպահանջող հաղորդավար Ռաֆայել Երանուսյանի հետ. Իսկ ինձ մնում է հիշեցնել, որ դուք դիտում եք երեկոն Շանթում շոու ծրագիրը։